Ասում են, որ Երևանում քանի հատ ջրի բաժանորդ կա, ով գիտի։ Ասենք ենթադրենք մի քանի 100,000 ջրի բաժանորդ կա։ Ասում եմ, ատամ լվալիս ամեն մեկը 5 վայրկյան, 5 վայրկյան ջուրը առանց նպատակի թողի, ջուրը չռա, այդ նշանակում է Հայաստան Շվանի ձորի նման 62 բնակավայր ջրից զրկվում է։ Սա հիմի ես չգիտեմ քյարիզ է, ինչ է, ասում եմ, սա վերաբերմունք է, ժողովուրդ ջան։ Հայաստանում հազարավոր սենց պուլպուլակ կա։ Ասում են, ժողովուրդ ջան, ուր գնում ես, ասում են, ջրի պրոբլեմ կա։ Սա ջրի նկատմամբ քյարիզ է, ինչ ուզում արնի, բայց գալիս եմ կանգնում, ասում եմ, ջուր չկա, չռ, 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 չռ։ Դերերն քյարիզի ելքից դուրս է գալիս։ Okay, եղբայր, բայց դուք ջուրը որ ելնում է, սենց եք օգտագործում, դրա համար է ջուր չկա։ Սա վերաբերմունք է ջրի նկատմամբ։ Սա վերաբերմունք է ջրի նկատմամբ։ Ու մենակ դուք չեք։ Ես էլ եմ տենց, բոլորս էլ տենց ենք։ Ջրերը չռ թողած, ասում ենք, հա, ջուր չկա հանրապետություն։ Մենք ջուրը տալիս ենք, ասում են, ջուր չկա, քաշեք, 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 հենց քաշում ենք, ուր գնում ես բացած։ 2 ամիս հետո այդ ջուրը չի լինելու։ Սենց որ գնա, մի ամիս հետո չի լինելու։ Ստորերկրյա ջրեր են դրանք։ Այս որ կաթիլային համակարգը որ կա, այս բաները պարաների մեջ լցվում։ Հիմա ինչ ենք անում։ Մեր բանն են, որ քաջարանից պիտի քաշենք, բերենք, Մեղրին մենք մենակ այս գյուղի համար Ինչ եք ուզում լուծում գտնել։ Մինի ջրամբար կարելի է կառուցել, նախատեսված էր այն ժամանակ։ Դե եկեք ջրամբար կառուցենք։ Մինի ջրամբարներ Բայց այս իմ ասածը, այս մեր խոսակցության հետ կապ չունի։ Ասում եմ, կարամ խնդրեմ, կլինի ես առնեմ կռանթը, դնենք կռանթը, թե քացով տալու ենք պոկենք կամ ձեռով ասելու ենք, չէ։ Այդ կռանդը որ դրեցինք, փակեցիք, այդ ջուր ուր է գնալու։ Հողի տակ, հողի տակ, ձեր հողի տակ, որ ծակենք, հետո հանենք։ Էլի թափվում է հողի արտեզյան ջուրը։ Արտեզյան ավազանը հիմա պրոբլեմ կա։ Պրոբլեմ կա, արտեզյան ավազանը քանի մետր է իջել։ Մետրերով իջել է, մետրերով իջել է։ Հիմի այն շրջաններում Արմավիրի, Արագածոտնի նախալեռնային շրջաններում, որ ծակել են ինքնաշատրվանող դուրս է եկել, հիմի նասոսով չեն կարում հանեն արդեն։ Մեր ռելիեֆը թույլ չի տալիս դա։ Կլուծեմ ես ձեր գյուղի, ես ձեզ խոստանում եմ, որ ունենք լուծում։ Այո։ Քաջարանինն է, թե այդ բանը։ Մեղրի սարի Մեղրի սարի Քանի կիլոմետր բանը։ 55 55 կիլոմետր։ Մինչև Նռնաձոր գնալ։ Նռնաձորինը, Շվանիձորինը Ալվանք։ Նախագիծ արած է։ Հիմա նախագծի փուլում։ Նախագծի փուլում է, անում ենք, սարքում ենք։ Գործընկերների հետ։ Ջուրը կա, հաստատ բերում ենք։ Ջուրը կա։ Ասա քյարիզի ջուրը գալիս աստեղ ամբարում է, գնում է ոռոգման համար։ Այո, գալիս Այդ ջերում են իրիկունը փակում են, առավոտը էլի տանում են ջերում։ Լցվում է, առավոտ տանում են ջերում։ Այ մի քյարիզը ուր է։ Մեկ։